Ցավոք ծերտիր ճանաչումները եւ մեր ժողովուրդը մի պահ մոռացանք, որ մենք մարտնչող ժողովուրդ ենք, ընկանք այդ ոսկե ցլիկի ազդեցության տակ եւ մոռացանք մեր թե ռազմի նպատակ, ռազմական նպատակներ, թե ազգային նպատակներ։ Այսպիսով կարծում եմ մեր բանաձևը եւ ծանով ավարտում ենք մեր այսօրվա համաշխարհը։ Մենք ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ համանուր միության շարժման կողմից կազմակերպված Առաջին Հանրապետության դասերի խորհրդաժողովի մասնակիցները արտահայտում ենք մեր խորը մտահոգությունը հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության եւ բռնազավթված Արցախի Հանրապետության շուրջ տեղի ունեցող ճակատագրական գործընթացների վերաբերյալ, որոնք հարցականի տակ են դրել ոչ միայն Հայաստանի պետականությունը, Արցախի ազատագրման պայքարը, այլև անգամ հայ ժողովրդի գոյությունը իր հայրենիքի վերջին հանգրվանի վրա։ Գնահատելով Առաջին Հանրապետության ստեղծման եւ կարճատև գոյության ճգնաժամային վերջաբանը, մենք որպես այդ ժամանակահատվածի պատմական դասեր արձանագրում ենք հետևյալ առաջին. Այս ժողովրդի անձնորած պայքարը միասնականության դրսևորումները բերում է հերոսական մարտերում կերտված ավտանակի, ինչպես Եղով Սարդարապատի, Ապարանի եւ այլ ճակատամարտերում։ Սակայն ռազմիդաշտում ձեր բերված ավտանակները, երբ չեն ամրապնդվում ազգային շահերի վրա հիմնված դիվանագիտությամբ, ինչպես նաեւ բանակի հզորացմամբ, անգամ հաղթանակած ճակատամարտերի պարագայում ունենում են կորուստներ հաճախ անդառնալի։ Հայոց պետականության վտանգությունը պետք է հիմնված լինի ուժեղ բանակի եւ ազգային դիվանագիտության վրա։ Առանձին այդ երկու բաղադրիչներից որևէ մեկը չի կարող ապահովել հայկական պետականության շարունակականությունը եւ հարատեւումը։ Երկրորդ, Հայաստանի իշխանությունների նպատակադրվածությունը մեր երկրի ապագան կապել արևմուտքի հետ հանգեցնում է հայ ժողովրդի համար մեծագույն ողբերգական հետևանքների, իսկ Հայաստանի Հանրապետության համար տարածքային ծանրագույն կորուստների։ Միացյալ Նահանգների եւ Եվրոպական երկրների գեղեցիկ բացիտավորված խոստումները Հայաստանի պայծառ ապագայի վերաբերյալ իրականում վեր են ասում խաղաղության, հիասթափության եւ ազգակործության հետևանքների, ինչպես դա եղավ Սևրի պայմանագրի պարագայում։ Արևմտյան երկրների եւ հատկապես անգլոսաքսոնական քաղաքականությունը որպես կանոն արհամարել է հայ ժողովրդի շահերը եւ Հայաստանը դիտարկել միայն որպես Ռուսաստանի դեմ գործողությունների համար գործիք կամ պլացդարմ։ Դրա ապացույցն է Հայաստանի առաջին հանրապետության տարիներին անգլիական զորքերի գործողությունները հարավային Կովկասում։ Երրորդ, Հայաստանի տարանջատումը Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններից առավելևս հակադրվելը Ռուսաստանի աշխարհակահական շահերին անխուսափելիորեն բերում են թուրք-ադրբեջանական առաջխաղացմանը, Հայաստանի հանդեպ ագրեսիայի, հայկական տարածքների օկուպացիայի, պետականության եւ ինքնիշխանության փաստացի կորուստին։ Դրա վառ ապացույցն է Հայաստանի առաջին հանրապետության եւ Թուրքիայի միջև կնքած երկու խայտառակ պայմանագրերը՝ Բաթումի եւ Ալեքսանդրոպոլի։ Չորրորդ, անկախ Թուրքիայի հետ կնքած պայմանագրերից վերջինս Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ ունի մեկ ամփոփող ռազմավարություն՝ վերացնել հայկական պետականությունը եւ հայ ժողովրդի քաղաքական սուբյեկտայնությունը եւ բոլոր հնարավոր դեպքերում Թուրքիան այն փորձում է իրականացնել։ Թուրքիայի ռազմավարական նպատակն է իր երիշխանությունը հաստատել ամբողջ հարավային Կովկասում հետագա ծավալապաշտական գործընթացները զարգացնելու համար։ Թուրք-ադրբեջանական հարաբերությունները խարսված են մեկ ազգ երկու պետություն սկզբունքի վրա եւ հնարավորության դեպքում վերջիններս ձևավորում են դաշնակցային պետություն, ինչպես դա եղավ 1918-20 թվականներին, այդպես էլ ներկայումս։ Հինգերորդ, Թուրքիայի կայսերապաշտական դրսևորումները հարավային Կովկասում կարող է կանխել միմիայն Ռուսաստան։ Ռուսաստանի աշխարհակահաղական շահերից բխում է հայ ժողովրդի եւ նրա ձևավորած պետականության ամրապնդումը իր պատմական հողերով, որի համար Ռուսաստանը սկսած 19-րդ դարի սկզբից եւ մինչ օրս կատարել է եւ շարունակում է կատարել գործուն եւ հայ ժողովրդի համար ճակատագրական նշանակություն ունեցող քայլեր եւ գործառույթներ։ Այս տեսանկյունից հայ ժողովուրդը պետք է ճիշտ գնահատի իրավիճակը եւ փայփայի հայ-ռուսական բարեկամությունը։ Ելնելով առաջին հանրապետության ողբերգական դասերից, մենք ներկայումս տեսնում ենք նույն սխալների կրկնողությունը։ Ինչպես նաեւ արձանագրում ենք ՀՀ իշխանությունների անունից հանդես եկող անձանց կողմից ՀՀ սահմանադրության կոպտագույն խախտումները, հետևապես ահազանգում ենք այդպիսի քաղաքականության դեպքում մոտալուտ նոր կորուստների մասին։ Մենք հայտարարում ենք, որ առաջին ՀՀ իշխանությունները Արցախի հարցի շուրջ բանակցային գործընթացը միտումնավոր հասցրել են Արցախի Հանրապետության կորցանման, սակայն հայ ժողովուրդը երբեք չի համակերպվի Արցախի բռնազավթմանը։ Մենք պահանջում ենք վերականգնել Արցախի սուբյեկտայնությունը եւ Ադրբեջանի կողմից ցեղասպանության ենթարկված Արցախի բնակչության իրավունքները պետք է վերականգնվեն։
անմիջապես ազատ արձակել ադրբեջանական բանտերում տանջանքների ենթարկվող հայ գերիներին։ Երկրորդ, հայ-ադրբեջանական բանակցությունները պետք է իրականացվեն բացառապես Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարագրի հիման վրա։ Մենք դատապարտում ենք որևէ այլ ֆորմատով կամ միջնորդությամբ բանակցային գործընթացները, այդ թվում բրյուսելյան ֆորմատով Հայաստանի մասնակցությունը և եղած հայտարարությունները։ Խոսքը հայտարարության մասին է, որ Ադրբեջանի կազմում Արցախը։ Երրորդ, ԱՄՆ-ի և ԵՄ-ի բացարձակ անգործությունը երկրորդ արցախյան պատերազմի ընթացքում և դրանից հետո թուրք-ադրբեջանական զավթողական գործողությունների պարագայում ցույց տվեցին, որ նրանց համար գոյություն չունեն ոչ միջազգային իրավունք, ոչ հայ ժողովրդի օրինական շահեր։ ԱՄՆ-ն և Ֆրանսիան, որպես Մինսկի խմբի համանախագահողներ, չկատարեցին նույն այդ Մինսկի խմբի հիմնարար սկզբունքից բխող այն խաղաղության բոլոր հարցերը լուծելու և ազգերի ինքնորոշման իրավունքը հարգելու և ոչ մի առարկայական գործողություն։ Չորրորդ, Հայաստանի իշխանությունների հակասահմանադրական, նահանջողական, անսկզբունք ու հարմարողական դիրքորոշումները հայ-ադրբեջանական և հայ-թուրքական փոխհարաբերություններում ոչ միայն չեն պաշտպանում հայ ժողովրդի շահերը, այլ շարունակում են անդառնալի վնաս հասցնել դրանց։ Հայաստանի թուլությունը, Թուրքիայի և Ադրբեջանի անհիմն զիջումները ոչ միայն չեն ապահովագրում մեզ նոր պատերազմից, այլ ընդհակառակը այն մոտեցնում են։ Ոչ մի պայմանագիր, ինչքան էլ այն բավարարի թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջները, ներկայիս փուլում չի սահմանափակելու նրանց ախորժակը Արցախի, Սյունիքի, Տավուշի և ի վերջո ամբողջ Հայաստանի նկատմամբ։ Օր առաջ ներկայիս իշխանություններից ազատվելը ունի ճակատագրական նշանակություն հայ ժողովրդի ապագայի համար։ Հինգերորդ, միաժամանակ Հայաստանի ապագա իշխանությունները պետք է ունենան հստակ ձևավորված գաղափարախոսական տեսլական, որը ենթադրում է երկու հենասյուն՝ ուժեղ Հայաստան, այդ թվում ուժեղ հայկական բանակ, և սերտագույն, առավել ինտեգրված ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Վեցերորդ, այսօր որոշում է Հայաստանի և հայ ժողովրդի ճակատագիրը, մեզ պետք է նոր սարդարապատ, որպեսզի թույլ չտանք նոր Ալեքսանդրոպոլի պայմանագիրը։ Մենք պատրաստ ենք պաշտպանել Հայաստանի տարածքային ամբողջականությունը ու ինքնիշխանությունը, հայկական ինքնությունը և մեր հայրենակիցների իրենց հողում ազատ անվտանգ ապրելու իրավունքը։ Մենք վճարականություն ենք հայտնում հայ ժողովրդին ավանդական արժեքները պաշտպանելու հարցում։ Հայտնում ենք մեր աջակցությունը հայ առաքելական եկեղեցու։ Այո։